Bazı yol canı söyle su temtalı teşpes kane YouTube'a bu yeter mutlaka arans sonra da tadı gelir bernelu YouTube. Ez var bir browser'ım, ez var Google'ım. Uruş browser'ım var. Ben ne yapacağım bu? Ez browser'a. Առաջինը կպետք է դոկումենտը կանալ, որևէ բանի միջոցառումներ։ Հիմա նոր հեռարձակում եք սխմում։ Ավանը։ Ուրինակ առաջի ստրիմ։ Բան ձեր չէ տարի, որ հիմա սկսեք, եթե ուզում եք, կարող եք ժամ դնել, այդ ժամի որ սկսեք, ես հիմա այն ժամ եմ սկսում, like and subscribe. Ուղղակի ես ձեզ ակիսան նրա նկարագությունը, վիդեոյի նկարագությունը, այս տեսակնա, արաբ տեսակը, քույքրի տեսակը, եթե ուզում եք սենցով կարականեք, ժամով անեք, բայց ես սենց եմ ինչ տարել, կամ ստեղ, կամ ստեղ, ձեր հայացողությամբ ստեղ սխում եք, ու տալիս եք լավ։ Ես հիմա կամերան կանջատեմ, ստեղ հետը սխմեք, կբերի բան, հետո պատարի սեղում եք ստեղ, եթե ու ստեղ, ու ձեր այս էկրանը աշխատանքային սեղանը միշտ երևա, պատմիցա, ես հիմա ուղի եթե չեմ սկսի, ես կանով ավարտենք երի վիդյոն, երի ձեր դու եկավ, ուրեմն լայք և վաժանտագրվեք իմ ալիքին։ Հիմա տեսնենք հրաշացել ավ ու ետել է։ Չեն է սկսել։ Ոս մեր չի նայել։ Ավել լավ։ Ժողովք ճան, ես կանով ավարդ ենք վիդյոն, եթե ձեզ դուր եկա, ուրեմ են լայք եք և բաժանտագրվեք իմ ալիքին։